Սպիտակ վերնաշապիկ մոխրագույն տաբատ Գյումրեցի միակին վարորդ Տիգրանուհին հետ երկրաշարժան տարիներին սկսեց այսպես հագնվել։ Հիշում է նախկինում տաքսու վարորդների համար նախատեսված էր հատուկ համազգեստ, նաև զինվորական կարգապահություններ ընդունված։ Վարորդները կաբուտ կաշյուն կհագնեին, բաց կաբուտ սարոշկե։ Շատ է հաճելի էր, եթե միանման հագնեին վարորդները, տարբերվեին մյուս աշխատողներից, հաճելի է։ Տիգրանուհին կամ ինչպես հաճախորդներն են սիրում ասել Տիկուշն արդեն 17 տարի տաքսի է վարում։ Մեծ պատասխանատվությամբ է վերաբերում աշխատանքին։ Ուղևորին պետք է ներկայանալ պատշաճ տեսքով, որ երկրորդ անգամ նույն մարդը մեքենա նստելու ցանկություն ունենա։ Գյումրեցի տարեց տղամարդիկ կարկապահ են, բայց այլ է երիտասարդ վարորդների հարցը։ Օրիգինալ գա հագնին, բայց դե կա որ թրաշները երեսներն են չայտեղեկին։ Թրաշով ես ընդառապես չեմ սիրել, որ մարդը թրաշով կպայ, թրաշ կպայ իր երեսին։ Ավելի ճիշտ է մաքուր սապարված եղնի, քաստե թրաշը երեսին։ Թրաշ երեսին ինչ որ աղդոտ մարդ եղնի։ Անթրաշ, չստիկով, սիգարետը բերանին, լիցենզիա տրամադրելու ժամանակ մենք պահանջում ենք վարորդի տեսքը ինչպիսին պետք է լինի, ուղևորի հետ ոնց պետք է իրան պահի։ Ավելի լավ է, որ վարչապետը ուշադրություն է դարձրել, հրամայել է Գեղեցիկ սեռի ներկայացուցիչը հորդորում է տղամարդկանց հետևել իր օրինակին, մշտապես ունենալ ներկայանալի տեսք։ Ամառ է, դրսից հյուրերը շատ են, պետք է այնպես անել, որ առաջին տպավորությունը վատ չլինի։ Օտանավակայանից իջնելուց, եթե եկան նստան թրաշները, սա վատ շորեր հակած, տեսք ինչ են, հիասթափվին է սկզբից հետ։ Ես այդպես գիտեմ։ Վարչապետի հրահանգը թեժ քննարկումների առիթ դարձավ նաև համացանցում։ Չսափրված եւ հողաթափերով տաքսու վարորդներ Գյումրիում դժվար է գտնել։ 40 տարվա վարորդ եմ։ 25 տարի տաքսո պարկն եմ աշխատել։ Միշտ էլ ագուրատնի հագնվես, ապրվես, հաջախորդի հետ շփում ունենք։ Կան որ դիք յուրաքանչյուր մարդու նատուրայի մեջ դեռնի ընդհանրապես սափրված են մարդուները։ Դե մենք էլ ժողովրդին կծառայենք, պետք է միշտ ենք մաքուր ագուրատի դիտական։ Հիգենյան էլ է դի, այդ մարդկանց հատկությունն էլ է դի։ Կեղտոտ եղուկներով, շորտիկներով նստին պասաժիր կգրեն։ Եղա վարորդ։ Կոմունիստների վաղը մեզ աշխատել եմ տաքսու վարորդ, ամեն օր սապրվում ենք։ Դե երիտասարդների մտածելակերպ այլ է, երևի կուզեմ ֆիլայինների նմանվին, միշտ թրաշը գտողին երեսներին, թե ես է նկատողություն կենեմ, իրանք է կազդվին։ Վարչապետի խիստ հրահանգն է հետևողական միջոցներ ձեռնարկել մարտատար տաքսի ավտոմոբիլներով ուղևորափոխադրումների օրինականությունն ապահովելու ուղղությամբ։ Լիցենզիա տրամադրելիս էլ պատասխանատուները պետք է ուշադիր լինեն օրենքի յուրաքանչյուր տառին ու բառին։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։